հարցը ինչի վրա ծախսեցիք, միգուցե դուք թիվն եք ասել, բայց պարզաբանել եք օրինակի համար։ Բայց այդ ինչ հարց է, ինչի վրա ծախսեցիք։ Հետաքրքիր է իմանալ։ Այսինքն Հանրային հաշվետվողականություն, մեր հարկերի ոնց, հա, պետծառայողները ձեզ հաշվետու են, թե իրենք ինչի վրա են ծախսում։ Անլուրջ եք, դուք պատկերացում չունեք այդ ինչն են հաշվետու։ Չէ, հարց տվեք, բայց նորմալ հարց։ Ոչ թե ինչի վրա եք ծախսել, այլ արդյոք արդար է, որ այսքան աղքատության Որոշողն է որոշել, արդար է թե ոչ։ Պատասխանեցի արդեն, անցյալ անգամ էլ նույն բանը ասել։ Շատերը, պատգամավորներից շատերը նշում են, որ դրանք նվիրատվություն են արել այդ գումարները, արցախցիներին են Հետևից գնացել եք, արել են։ Ներողություն, էլի։ Չէ, արել եք, բայց բարեգործությունը չի նկարահանվում։ Դուք ինքներդ մտածել եք օրինակ այդպես, չգիտեմ, ժողովրդին հատուցել նրա համար, որ դուք հիմա պաշտոնը հարց կարող եք տալ բովանդակային, ոչ թե չէ, կլոնադայով չեմ զբաղվի ձեր։ Վճարած հարկերի հաշվին դուք պարգևավճար եք ստացել։ Հիմա այդ նույն հայրությունն ասում է. Ես ուզում եմ Դուք հանրության անունից մի խոսեք, դուք հանրության հետ ոչ մի կապ չունեք։ Չունեք։ Դուք կապ չունեք հանրության հետ։ Դե ես դուք ասեք, ես դուք հանրության հետ կապ չունեք։ Եվ ուզում է իմանալ։ Իմ մայրն էլ է հանրություն, ինքը չի ուզում իմանալ։ Ձեր մայրը չի ուզում իմանալ։ Դե ձեր մայրը կարող է նպատակամար չի գտնում, կարևոր գումարը ունեք։ Պարոն Սինյանյան, ազգային ժողովի նախագահն ասում է, պարգևավճար տվողը պետք է ստացողն էլ պետք է լավ հագնվի։ Թոշակառուները խիստ վրդոված էին, ասում են, բայց նույն թոշակառուն ինչու չպետք է լավ հագնվի։ Դուք արդար եք համարում այս։ Այդ հարցը տվեք ուրեմն ազգային ժողովի նախագահին, եթե ինքը ասել է, թող բացատրի դա, բայց չեմ հասկանում, իրականում հարց լուրջ հարց չի։ Դուք ինչ որ այստեղ փորձում եք, դե փորձում եք բան թատրոն անեք, էլի կլոնադա անեք, չեմ մասնակցելու, շնորհակալություն։ Բովանդակային հարցեր ունեք Սա բովանդակային հարց է։ Իրանից, Սիրիայից հարց ունեք։ Մենք մեզ հետաքրքրում է թե ինչ նպատակի վրա ծախսեցիք դուք։